Կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն Հոակին, տրանսպորտի վարչությանը երկխաղլույս Երևանի ավտոբուս, Երևանի էլեկտրատրանսպորտ ընկերություններին, Երևանի աղբանություն և սանիտարական մաքրում համայնքային հիմնարկին, վարչական շրջանների ղեկավարներին, սկողական 18, զեկուցել հասարակական տրանսպորտի երթևեկությունը, ճանապարհային նշանների, արտաքին լուսավորության լուսատուների տեսանելիությունը և բակային տարածքներում աղբատար մեքենաների մուտքը խոչընդոտող ծառերի հետման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, զեկուցում եմ ձեզ, որ հիմնական աշխատանքները տարվել են գիշերային լուսավորության լապտերների դեմ փակող փոքրիկ ճյուղերի հեռացման աշխատանքներով պայմանավորված, մշտապես կապի մեջ են Երևան ավտոբուս և էլեկտրատրանսպորտ ՓԲ-ների հետ, առայժմս ինչքան հասց է, որ ստացել ենք, արված է։ Կարծում եմ, աշխատանքները կմեկնարկեն մի 15 օրից և ամբողջական տերևարձակումը կլինի։ Կարծում եմ, այստեղ խնդիր կունենանք երթևեկության նշանների հետ կապված, հենց տերևարձակումն եղավ, մենք մշտապես կապի հետ ենք վարչական շրջանների աշխատակազմերի հետ, մենք պատրաստ ենք անմիջապես ստանալու դեպքում ահազանգերը, ինքներս էլ ենք իհարկե նայում, կիրականացվեն նաև այդ աշխատանքները։ Շահակալ եմ, պարոն Բեգոյան, նախորդ շաբաթ էկոակտիվիստների հետ հանդիպման ժամանակ ես նշեցի, որ մենք ժամանակավորապես կդադարեցնենք ծառերի փոխարինման ծրագիրը և ակնկալում ենք, որ որոշակի գիտական շրջանակներից պետք է ստանանք գրավոր, այսպես ասած, հիմնավոր որևէ մի փաստաթուղթ, որը որ նվազագույնը հարցականի տակ կդներ նախորդ 20-ից ավելի գիտնականների ընդունած փաստաթուղթը և գոնե որոշակի դեբատ կլիներ և մենք որևէ նորություն ունենք դրա հետ կապված։ Պարոն քաղաքապետ, որևից է նորություն չունենք, որևից է մեկը գիտական հանրության կամ գիտնականների կողմից որևից է հակապաստարկ մինչ այս պահը չի ներկայացրել, ավելին ազգային ակադեմիայում նախաձեռնվել էր քննարկում, այդ քննարկմանը մասնակցել են տարբեր շահագրգիռ գերատեսչություններ, հիմնական միտքը, որ հնչեցվել է այնտեղ, եթե չեմ սխալվում, բացառությամբ մեկ անձի, բոլորն էլ հիմնական ռետորները խոսում էին, որ թեղիները Երևան քաղաքից պետք է հանվեն, դա ակնհայտ է, ձեռք բերվեց պայմանավորվություն, կար դժգոհություն որոշակի, ուրեմն կենսաբազմազանության ինստիտուտներ ուզում ներգրաված լիներ և էկոնոսֆերայի, մենք ես խոստացել եմ, որ գիտատեխնիկական խորհուրդ կհրավիրվեն նաև այդ գերատեսչություններից մեկական գիտնականներ, այսքանով մեր քննարկումը այդտեղ ավարտվեց, հեռարձակվում էր լայվ նաև որոշ լրատվականների կողմից, այնպես որ կային առաջարկներ, գիտեք, ազգային ակադեմիան ասում էր, որ որևից է իր ինստիտուտ մինչև այս պահը չի հետազոտել, դե կներեք, շատ վատ է, որ մինչև այս պահը չի հետազոտել, որտեղ այս խնդիրը 2000 թվականից կախված է, այսպես ասեմ, Երևանի գլխին առաջացնում է պրոբլեմներ, եթե ինչ-որ մեկը ցանկություն կունենա ավելի ակնհայտ բանը, ավելի մանրակնկիրթ հետազոտելու, կարծում եմ դա տվյալ գերատեսչության խնդիրը կլինի, բայց ամեն դեպքում հիմնական մեխնա էր, որ թեղիները այո սպառել են իրանց, թեղիները Երևանի կլիմային այդքան էլ հարմար ծառատեսակներ չեն եղել, որ թեղիները բերվել են Երևան հեշտ և արագ լուծում տալու համար և որ դրանք պետք է փոխարինվեն հետագա տարիների ընթացքում, հարկ եմ համարում նշել, որ այդ փոխարինումը կտևի առնվազն մի 10-20 տարի հաշվի առնելով Երևանում թեղիների մեծ քանակությունը։ Շնորհակալություն, պարոն Բեգոյան, բայց քանի որ վստահ եմ, որ իրազեկվածության մակարդակը երևանցիների շրջանում այնուամենայնիվ շատ բարձր չէ, տվյալ հարցի շուրջ, ուզում եմ հատուկ նշել, թե առհասարակ այս գործընթացը ինչպես է սկսվել։ Տարբեր քննարկումները եզրահանգել են նախորդ տարվա փետրվարի 23-ին մի գիտական աշխատաժողովի, որտեղ որ 25 գիտնականներ, մասնավորապես կցիտեմ հենց այդ աշխատաժողովի փաստաթղթից մի դրվակ, պնդում են հետևյալը. Երևան քաղաքի կանաչ տնկարկները լիարժեք չեն կատարում քաղաքային միջավայրին անհրաժեշտ էկո համակարգային ծառայությունները։
սանիտարական, էկոլոգիական և գեղագիտական։ Փաստացի արձանագրվեց, որ Երևան համայնքում ընդհանուր օգտագործման կանաչ տարածքներում, գլխավոր և երկրորդական փողոցներում առկայն դեֆորմացված և կենսունակության ավարտին մոտ գտնվող ծառատեսակները, թերի մանրատերև, հացենի սովորական և այլն, որոնք կորցրել են իրենց ֆունկցիոնալ նշանակությունը, աղտոտված օդային ավազանի մաքրման, փոշու, օդում կախված մասնիկների կլանման, աղմուկի մեղմացման, գեղագիտական տեսքի և այլ նպատակային նշանակության առումներով։ Այսինքն, ընդհանուր օգտագործման կանաչ տարածքները շատ դեպքերում ապահովում են ընդամենը քանակային ներկայություն, պատշաճ չիրականացնելով իրենց ֆունկցիոնալ նպատակները։ Սա ընդամենը մեկ հատված էր այս փաստաթղթից, և ուզում եմ նաև շեշտել, որ 24 գիտնականներ են տարբեր ինստիտուտներից, ագրոէկոլոգիայի անտարագիտության ամբիոնից, կան ագրոնոմիական ֆակուլտետի և ջերմոցատնկարանային զրվարճության պետներ, Երևանի քաղաքապետարանի աշխատակ, Ոսկե հատի խաղողագործության գիտական կենտրոնից, պատղաբուծության և բույսերի ֆիզիոլոգիական բաժնի վարիչ, ագրոէկոլոգիայի և անտարագիտության ամբիոնից, Կրկին ագրոէկոլոգիայի և անտարագիտության հողագիտության և բուսաբուծության ամբիոնի վարիչը, կենսաբանության, քիմիայի և աշխարհագիտության ֆակուլտետի դեկանը, և այսպես շարունակ, այս փաստաթուղթը հրապարակվել է, չէ՞, պարոն Բեկ։ Պարոն քաղաքապետ, ևս մեկ անգամ խնդրում եմ այս փաստաթուղթը հրապարակել, այս փաստաթղթի հետ կապված, եթե կա գիտական դեպատ, ես մեծ հաճույքով ևս մեկ շրջափուլ անցկացնենք, հասկանանք, միգուցե այնտեղ կա որոշակի ճշմարտություններ, որ բաց ենք թողել, միգուցե, բայց այնուամենայնիվ, որպես այս խոսակցությունը չլինի սիրողական մակարդակի, պետքա լինի գիտական, այսպես ասած, մյուս կողմը, որը մեկ այլ բան է պնդում, եթե այդ մյուս կողմը գիտական չկա, մնացածը սենց էմոցիոնալ սիրողական մակարդակի խոսակցություններ են, և իրականում նաև ակներև է, այսինքն դա շատ ակնհայտ է, այն ծառերը, որոնք որ փոխարինվում են, իրապես ֆունկցիոնալության տեսանկյունից իրոք կորցրել են, և բոլորը ժամանակին նույն այս մեր ընդդիմադիրներն ու ընդդիմախոսները խոսում էին այն մասին, որ բոլոր թեղիները պետք է վերացվեն քաղաքից ժամանակի ընթացքում, և համենայն դեպս ինձ այս գիտական աշխատաժողովը համոզել է, որ սա է ճիշտ ճանապարհը, և ևս մեկ անգամ ուզում եմ շեշտել, որովհետև շատ կարևոր է պահպանել պայմանավորվածությունները, եթե կա գիտական մեկ այլ տեսակետ, մենք պատրաստ ենք դա լսել, եթե չկա, ուղղակի ուրեմն քաղաքից այդ ժամանակը պետք չի խլել։ Պարոն քաղաքապետ, հարկիմ համարում նշել, որ բոլոր ակադեմիական ոլորտի ինստիտուտներից այդ գիտաժողովում ներկայացված են եղել անձիկ, ամենաբարձր գիտական կոչում ունեցող անձիկ։ Շնորհակալ եմ, հաջորդը։